Նոր մանրամասներ զինվորների մահվան դեպքից։ Քիչ առաջ Պաշտպանության նախարարությունը հայտնեց բանակում ևս 1 զոհի մասին։ Արմլուր կետեյեմին հայտնի դարձավ, որ ժամկետային զինծառայողներ Էդուարդ Ռազմիկի Ռուստամյանի, ծնված 2003 թվական, և Ալբերտ Լևոնի Սիրոյանի, ծնված 2002 թվականի մահվան դեպքերը իրար հետ կապ չունեն։ Մեզ հայտնի դարձավ, որ զինվորներից Ալբերտ Լևոնի Սիրոյանի մահվան դեպքը գրանցվել է Մեղրիում, իսկ Ալբերտ Լևոնի Սիրոյանի մահվան դեպքը եղել է Գորիսում։ ՀՀ Պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ տարվում է քննություն դեպքի հանգամանքները լիարժեք պարզելու նպատակով։ Մարտական դիրքում մահացած զինվորի դեպքով ակտիվ քննություն է ընթանում, ինքնասպանության են հասցրել։ Մարտական դիրքում մահացած հայտնաբերված զինվորի դեպքով հարուցվել է քրեական գործ ինքնասպանության հասցնելու հատկանիշներով։ Արմլուր կետեյեմին հասած տեղեկությունների համաձայն իրավապահները քննում են դեպքը, հասկանալու համար, թե ինչու զինվորը պետք է գնար այդ քայլին։ Հարցաքննվում են զինվորի ծառայակիցները։ Հիշեցնենք, որ մարտի 16-ին ժամը 21:10-ի սահմաններում Հանրապետության հարավ-արևելյան ուղղությամբ տեղակայված մարտական դիրքից մեկում հայտնաբերվել է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության զորամասի ժամկետային զինծառայող շարքային Ալբերտ Լևոնի Սիրոյանի, ծնված 2002 թվականի դին, ծնոտի շրջանում հրազենային վիրավորմամբ։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ տարվում է քննություն դեպքի հանգամանքները լիարժեք պարզելու համար։ Հրատապ լուր, որևէ ահաբեկչություն հայերի դեմ փլուզելու է Ռուսաստանը, ինչ է սպառնում։ Որևէ ահաբեկչություն հայերի դեմ փլուզելու է Ռուսաստանը, լրագիր կետայեմը գրում է։ Ռուսական իշխանապողության ամենահավանական սցենարը մնում է լոկալ պատերազմը կամ լայնածավալ տերորը, դրա օգտին են խոսում չեչենական պատերազմի փաստը և ԽՍՀՄ փլուզման արյունալի հանգամանքները։ Հակահայ ջարդեր իբրև ներքին խնդիրների լուծման զորեղ միջոց կիրառվել են Ռուսաստան ԽՍՀՄ տարածքում 20-րդ դարասկզբից մինչև մեր օրերը անդադար 1905 թվականին Բաքուն և 1916 թվականին Վանը մեկ ծրագրի մասեր էին։ Լայն ընդգրկումով Արցախյան շարժումը ԽՍՀՄ վերաֆորմատավորման դեռևս 1980-ականների սկզբին մշակված ռազմավարության գործիքակազմից է եղել 1988-ից 1990 թվականին Սումգայիթ Բաքուն և 1991 թվականին Կոլցո օպերացիան, Կրիվոպուսկով 2 եւս ցեղասպան համապարփակ տերորի մասեր էին։ Պատահական չէ, որ 2020 թվականին աշնանային հարձակումը նույնպես ընդգծված ահաբեկչական բնույթ ուներ, ընդ որում միջազգային մոսկովյան պլանավորողների համար հայությունը մնում է Ռուսաստանի և Կովկասի առավել անպաշտպան տար։ Բոլոր հիմքերը կան ենթադրելու, որ հայության դեմ մղվող հոգեբանական պատերազմի խաղաղության դարաշրջանի քարոզի նպատակներից է հենց այդպիսի կատարյալ նոխազ հանրության ձևավորումը։ Ճիշտ է նաև այն, որ նոր դրությունը թեպետ հին սպառնալիքներն է պարունակում, միաժամանակ էապես տարբեր է։ Տարբերությունն այն է, որ հետխորհրդային շրջանը իդեմս երեք նախագահների կառավարումը պսակած Փաշինյանի ռեժիմի մոտեցել է ավարտին։ Այս հանգամանքը, որ սերտ շահկապված է Ռուսաստանում իշխանության տրանզիտի հետ, առաջին պլան է մղում հակաահաբեկչական ազգային ռազմավարության հրամայականը։ Մյուս կողմից Հայաստանի Հանրապետությունը շնորհիվ 44-օրյա հերոսամարտի հազարավոր զոհերի ազգային պետության բավարար ներուժունի, որը կդրսևորվի ռուս-թուրքական տանդեմի ահաբեկչական սցենարների իրականացման դեպքում։ Ռուս-թուրքական մրցակցությունը եւ Հայաստան պատիվների հակաթուրքական շինծու հեռատորաբանությունը չպիտի շեղի մեր ուշադրությունը։ 1916 թվականին Օսմանյան եւ ցարական բանակները պատերազմում էին միմյանց դեմ, ինչը ամենևին չխանգարեց իրականացնել երկու կողմերին հավասարապես անհրաժեշտ ցեղասպանության պլանը։ Ընդհակառակը մենք գրոհենք, նահանջենք, դուք էլ ընթացքում հայերին ջարդեք մարտավարության շրջանակներում մեծապես օգնեց այդ պլաններին։ 1919 թվականի Գարնանը ռուս-թուրքական ալյանսը ֆորմալ ձևակերպում ստացավ անկախ Հայաստանի Հանրապետության և հայերի ոչնչացման ուղված Լենին-Քեմալ մեմորանդումի կամ նախապայմանագրի տեսքով։ Ինչպես տեսնում ենք, նույնիսկ երկրների քաղաքական ռեժիմների կտրուկ փոփոխությունը որևէ ազդեցություն չգործեց գոյաբանական շահագրգռություն ներկայացնող ընթացքների վրա։ Հայկական կողմը բացարձակապես անպատրաստ էր նման զարգացումներին առաջին հերթին տեսական հարթության մեջ և կորցրեց իր տրամադրության տակ գտնվող անխտիր բոլոր պատեհությունները ռուս և թուրք գիշատիչ պետությունների ապագան թավ հարցականի տակ դնելու համար։ Հարկ է նշել, որ 2021 թվականի հոկտեմբերի 19-ից 21-ը Երևանում ՀՀ ԳԱԱ կազմակերպված գիտաժողովը, որ հիմնականում կեղծիքի և ողբարգության ողորմելի խառնուրդ էր, մոսկովյան մշտարթուն էմիսարի հայացքի ներքո խնամքով շրջանցեց այս կարևորագույն հանգամանքների գիտական վերլուծությունը և շարունակեց շաղակարտել ռուս բոլշևիկների սխալների և մոլորությունների մասին։ Այսպիսի գիտական մոբիլիզացիան իբրև հոգեբանական
հոգեբանական պատերազմի տար կոչված է բարոյազերկել հանրությանը եւ խափանել դրության համակարգված վերլուծությունը ռուսական ներկայության 200 եւ ավելի տարիների ընդգրկումով։ Այդպիսով փորձ է արվում սաստել ռուս-թուրքական տերորին հասցվելիք հակահարվածի ուժգնությունը, ապարդյուն ջանքերեն։ Կովկասում Հայաստանի միջոցով Ռուսաստանի ներկայության պահպանումը անհնարին է դառնում, դրությունը քննելիս պետք է նաեւ ընդունել, որ 2020 թվականի պատերազմական գործողություններից հետո հատկապես հակահայ հոգեբանական պատերազմի ահագնացող որոտների տակ հանրության մի մասը բնազդաբար վանում է տերրորի հեռանկարը։ Այդուհանդերձ, դատելով հանրային քննարկումների վերջին օրերի միտումներից, վերջապես ձևավորվում են լայն շերտեր, որ գիտակցում են վտանգը և պատրաստ են դիմել օրինական դիմադրության միջոցների թե Հայաստանում, թե արտասահմանում, ինչը ռուսաստանյան դաշնությունը կդնի ներքին և արտաքին ծանրագույն դրության շեմին։ Այսպիսով, Սումգայիթյան տեսակի տերրորը Ռուսաստանը վերածելու է ազգամիջյան անհամաձայնության մեծ ասպարեզի, ուր բախվելու են մեկ կողմից տասնյակ էթնիկ տարրերի և մյուս կողմից ռուսների շահերը։ Հայաստանի միջոցով Կովկասում Ռուսաստանի ներկայության պահպանման մասին խոսելը առհասարակ ավելորդ է դառնալու։ Ահաբեկչական սցենարների կառավարումը որպես փակուղուց որևէ կերպ ճողոպրելու եղանակ անկասկած մշակվում է մոսկովյան համապատասխան ծառայությունների ստորաբաժանումներում և հաստատություններում, այդպես էլ նաև Գարբաչովյան Ռուսաստանում, այդպես էլ նաև հիմա։ Նախ, ինչպես սկզբում նշեցինք, կա Փաշինյանակերպ Հայաստան իր կոպիրկինյան պարլամենտով և կա խորքային Հայաստան, պետություն անհրաժեշտ բոլոր ֆորմալ պիտույքներով, որոնք արագ լծվելու են հակատերրորի ծրագրերի։ Երկրորդը հանրությունը գիտակցում է, որ Պուտին Լավրովի ծրագրով հայ ժողովուրդը և նրա պետականությունը այժմ կանգնեցված են ավելի մեծ աղետի առջև, քան Էնվեր Թալյաթինը 1915-ին էր և Լենին Քեմալինը 1919-ին։ Հայաստանի դեմ համատեղ նոր ագրեսիայի, տնտեսական շանտաժի, պետական իրավական բնույթի բռնիշխան գործողությունների կամ Ռուսաստանում ծայրահեղական դրսևորումների դեպքում բովանդակ հայությունը առաջնորդվելու է հսկա երկիրը պատմական չգոյության ուղիով, Նիկոլ Փաշինյանը Ռուսաստանին չի փրկի։ Ինչ վերաբերում է հայ 107 պարլամենտականներին, ապա նրանք պետք է պատրաստվեն կարևոր որոշումների ի նպաստ Հայաստան հայրենիքի, նրանց ոչ ոք չէր ստիպել ընտրվել, թերևս այդպես ազատվեն պատասխանատվությունից մինչև այժմ արածի և չարածի համար, որոշակի մասը պետք է մանդատները զիջեն հոգուտ տարածքային սկզբունքով Արցախի ժողովուրդը ներկայացնող պատգամավորների 1989 թվական դեկտեմբերի 1-ի որոշման շրջանակներում։ Պավել Դալակյան, Եզերք, ԿՏՄ։ Բայ Ղազարյան, խնդրեմ պարոն Ղազարյան։ Շնորհակալություն, ներկայացնող պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, օրակարգի 17-րդ ներկայացված նախագծով առաջարկում է վերաբաշխում փոփոխություններ կատարել Հայաստանի Հանրապետության 2022 թվականի պետական բյուջեում և փոփոխություններ և լրացումներ կառավարության 2021 թվականի դեկտեմբերի 23-ի թիվ 21-21 այն որոշման մեջ։ Նախագծով նախատեսվող ծախսերի գծով ՀՀ ոստիկանության ընթացիկ տարվա բյուջեով միջոցների հատկացված չեն, քանի որ բյուջետային քննարկումների ժամանակ առկա պահանջարկը ամբողջությամբ հստակեցված չի եղել։ Նախագծով նախատեսվում է ՀՀ ոստիկանության հատկացումներին ավելացնել 2,35,100,000 դրամ, մասնավորապես 289,900,000 դրամ Լոռի և Շիրակի մարզերում նոր ձևավորվող պարեկային ծառայության 140 պարեկային ավտոմոբիլի ձեռմերման նպատակով, 67